հայտնի, որպեսզի ես մեկնաբանեմ թուրքական կողմի համար համոզիչ եղել են թե չէ։ Վարչապետ Ալեքսեյ Օվերչուկն էր օրերս խոսել, նա մասնավորապես խնդիր էր տեսնում, ասում էր, եթե գնում է Եվրամիություն, ապա ինչպես է շարունակելու մնալ ԵԱՏՄ-ում եւ բացի այդ ՀԱՊԿ-ի հետ կապված եւս, որ երկար, կարծես թե ակնարկելով, որ երկար չի կարող այսպես մնալ, պետք է վերջում Հայաստանը որոշում կայացնի։ ՀԱՊԿ-ի մասին մենք ոչ միայն ակնարկում ենք, այլ ուղիղ տեքստով ասում ենք, որ երկար, մենք էլ ոչ թե ակնարկում ենք, այլ ուղիղ տեքստով ասում ենք, պատասխանեմ ձեր հարց, որ այսպես երկար չի կարող մնալ։ Ի վերջո, եթե ՀԱՊԿ գործընկերները, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը, հանդես չկան քաղաքական հայտարարություններով, որոնց մասին խոսվել է դեռևս տարիներ առաջ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ հարձակումից հետո, ապա Հայաստանը կկայացնի վերջնական որոշումներ։ Ինչ վերաբերում է Եվրասիական միությանը, ապա մենք շարունակում ենք լինել Եվրասիական միության անդամ եւ շարունակում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ։ Այն պահին, երբ անհրաժեշտություն կառաջանա հստակ որոշումներ կայացնելու, նման որոշումներ կկայացվեն։ Մամուլում տեղեկություններ կային, որ ճշտված, որ բանակցություններում նաև ռուսական ռազմաբազայի հեռացման հարցն է Թուրքիան ներկայացրել եւ այդպիսի հարցեր կան քննարկվում են։ Արդյոք նման խոսակցություններ կան կամ առհասարակ կարող է լինել դա առանձին պայմանագրով։ Ռուսաստանի հետ կապված հարցեր չեն քննարկվում։ Պարոն Կոստոկյան, նաև Հայաստանի մամուլի դեսպանատունն է հայտարարություն տարածել, որ ԱՄՆ-ն յուրովին կամ մասնակի դադարեցնում է որոշ երկրների քաղաքացիների վիզաների տրամադրման գործընթացը եւ արգելում է նրանց մուտքը երկիր։ Այս մասով ինչ մեկնաբանություն ունեք, Հայաստանը այդ երկրների շարքում է, թե չէ, եւ ինչ Կդժվարանամ այս պահին հարցին պատասխանել, խնդրում եմ գրավոր կերպով դիմեք, վստահաբար կպատասխանեմ։ Պարոն Կոստոկյան, իսկ հնարավորությունս ո՞րն է այն սահմանը, որ այդ սահմանից հետո դուք արդեն հստակ Հայաստանի իշխանությունը որոշում կկայացնի ՀԱՊԿ-ից դուրս գալու հետ կապված, որովհետև մեկ տարուց ավել անընդհատ այս հայտարարությունները արվում են։ Հայաստանի Հանրապետությունը լինելով ինքնիշխան պետություն, ինքն է որոշում, թե երբ է ճիշտ ժամանակը այս կամ այն քայլը կատարելու համար։ Իսկ այդ դեպքում մենք ավելի խոցելի չենք դառնա, եթե մենք փաստորեն դուրս ենք գալիս նաև ՀԱՊԿ-ից եւ այս դեպքում Իսկ դուք կարծում եք մենք ՀԱՊԿ անդամ լինելով պակաս խոցելի ենք եղել։ Միկրոֆոնները թեք։ Պատասխանեցի ձեր հարցը։